Չլինելու այդպիսի բան։ Ես բոլորին կոչ եմ անում մեր ճարապարհների շրջափակման գործողությունը դադարեցնել եւ էներգիան ուղղորդել երաշխավորելու, որ ոչ մի հատ առանց համարանիշի, ոչ մի հատ անկանոն քշող, երթևեկության կանոնները կոպտորեն խախտող ոչ մի մեքենա չլինելու, ոչ մի հատ։ Եվ այսօրվա մեր գործողությունների իմաստը դա է։ Ժողովուրդ, հավատացեք, որ այսօրվա ամենակարևոր գործը դա անելն է։ Մեկ ինֆորմացիա, արդեն լսել եմ մի 7 հոգուց, որ նստում են տաքսի, տաքսի վարորդների մեքենաները փակեն և նրանք խոսում են շարժման դեմ, այսինքն սա սադրանք է, սա դավադրություն է, ու դուր չենք տալիս որևիցե մեկը փակ համաներով քշի։ Մեր շարժումը, մեր շարժման մասնակիցները չեն կարող վախել օրինական լինելուց, մենք պարտավոր ենք լինել իրավական օրինակ, օրինական և կարգուկանոն պահողներ։ Եղավ, շնորհակալություն բոլորին։ Ոչ մի լկտիություն չի կարող կապ ունենալ մեր հերճական ժողովրդական թավշա հեղափոխության հետ, որովհետև մեր հեղափոխությունը օրինականության, փոխադարձ հարգանքի, կարգ ու կանոնի հեղափոխություն է։ Որևէ մեկը չփորձի այս ծխածածկույտի տակ որևէ լկտիություն թույլ տալ իրեն, մենք կզբաղվենք յուրաքանչյուրով և յուրաքանչյուրին կարգի կհրավիրենք, չնայած ես համոզված եմ, որ դա արվում է հեղափոխությունը վարկաբեկելու համար, կազմակերպված է արվում ընդ որում, այնպես որ մեր այսօրվա երթի հիմնական կարգախոսն է օրինականությունը և կարգու կանոնը։ Ես առաջարկում եմ, քանի որ Կոմիտասով մեր խոշոր երթերի ոչ մի անգամ չեն Ապրահետ ազգային ժողովի նիստ, որտեղ քննարկվելու վարչապետի ցույցելու երթերը մինչ երբ է նախատեսում իրականացնել։ Ժորժը խանգարում է, տեղ կենկոն։ Երիկունը կաճ։ Ժորժ, մենք բոլորիս շնորհակալություն հայտնել ձեր սկզբունքայնության ու նվիրվածության համար, դուք իսկապես հզոր եք։ Ժողովուրդ, ճանապարհ բաց է։ Ճանապարհ, ժողովուրդ, ճանապարհ քայլ է։ Ժողովուրդ, այսօրվա մեր երթի հիմնական լեիտմոտիվը օրինականությունն է և կարգու կանոնը։ Որևէ մեկը չի կարող օգտվել մեր հեղափոխությունից լկտի ձևով ավտոմեքենա վարելու համար, առանց պետհամարանիշի ավտոմեքենա վարելու համար։ Այսօր մեր գործողությունը ուղված է այդպիսի մարդկանց հորդորելու, որ դադարեցնեն
հեղափոխության հաղթանակը ոչ թե անիշխանություն է նշանակում եւ ամենաթողություն, այլ բացարձակ կարգ ու կանոն հարգանք ուրիշների նկատմամբ դադարեցվում են բոլոր ճռիկները եւ այլն եւ այլն, որովհետեւ ես համոզված եմ, որ դա նաեւ արվում է մեր հեղափոխությունը վարկապեկելու համար, մենք թույլ չենք տա։ Всё жоворт, арач, арач, арач. Մեքենան է։ Դավի փոքնա։ Եղտար խցում եմ բարի, էլի մեքենա։ Առաջացած է։ Ձեր մեջ անապարտ սպասում։ Գնա։ Իգիջը։